4 միլիոն 400 հազար է խաղարկվում Vivaro-ի Royal Poker-ում ամեն 10 օրը մեկ։ Խաղա Poker, անցի Royal Cash-ի առաջատարների աղյուսակներ։ Տարքո Royal Cash մասնաբաժինը ու դարձիր 45 լավագույններից մեկը։ Vivaro, խաղա հաճույքի համար։ Ոչ միայն բանակը, այլ նաև ամբողջ Հայաստանի բնակչությունը պետք է ներգրավվի Հայաստանի պաշտպանության գործում։ Ես այս բանը ասել եմ 20 տարի շարունակ։ Խոսքը վերաբերում է Պահեստազորին, խոսքը վերաբերում է, տեսեք, անցյալ տարվա օգոստոսին աշխարհաժողովի մասին հիշում եք։ Հիշում եմ։ Այո, անգամ օրինագիծ էր հասնում։ Այո, ուրեմն անգամ այդպիսի օրենքի պես մի բան ընդունվեց։ Հիմա վտանգը Հայաստանի նկատմամբ ավելի մեծ է, որովհետև գիտեք, Սյունիքը արդեն բավական ծանր ռազմական իրավիճակում է, երկու կողմից եթե հարված կա Սյունիքի վրա։ Այսօր ինչու այդ աշխարհաժողովի հարցերը չեն քննարկվում։ Այսօր ինչու չեն ստեղծվում համատարած կերպով ինքնապաշտպանական, ուրեմն ջոկատներ չասեմ, ինքնապաշտպանական Պահեստազորի պես մի արգելներ։ Բայց ճիշտ եք ասում, բայց մենք պարբերաբար այսօրերին լսում ենք, որ հայկական կողմը եւ ռուսական կողմը գնում են հայկական բանակի մոդեռնիզացման ըստ ռուսական մոդելի։ Դուք էլ եք հանդիպել, վերջերս նաեւ Ռուսաստանի գլխավոր շտաբի պետի տեղակալներ այստեղ, հետո Շոյգու մեր նախարար, այդպիսի հանդիպումներ, զրույցներ, որի կոնտեքստում հենց նույն մենիքն է այդ։ Տեսեք, ես արդեն 2 ամիս շարունակ ես չեմ ուզում այդ հայտարարություններով մեզ խապենք։ Մենք իրականում դրատակիչ պետք է մոտավորապես 2 ամիս է այն անդադ լսում ենք, որ լայնածավալ, լայնամասշտաբ բարեփոխումներ են իրականացվում հայկական բանակում, բայց դա այդ որն է, մենք չենք տեսնում, մենք դա չգիտենք այդ մասին, թե դա որն է։ Հիմա անկախ նրանից, թե այնտեղ ինչ է արվում, որ ես նաև չգիտեմ, որտեղ պետք է ժողովրդին ներկայացվի, դա պաշտպանական քաղաքականություն է, որը ժողովուրդը գոնե որոշ չափով ընդհանուր գծերով պետք է իմանա այդ մասին, որպեսզի նաև մի քիչ հանգիստ լինի, բայց լավ կլիներ չիմանանք, բայց թող անվեր, թող դա արվի։ Ուրեմն բացի դրանից բացի բանակից մեր ուժերը միայն բանակով սահմանափակել չի կարելի։ Ես հենց դա եմ ասում, Հայաստանը այնպիսի իրավիճակում է, որ մեզանում պետք է համատարած պաշտպանունակության, ուրեմն միավորներ ստեղ պաշտպանության ջոկատներ, չգիտեմ, Պահեստազոր, աշխարհաժողով, այս ամենը չպետք է արվի։ Չի արվում։ Ինչու՞, այդ աշխարհաժողովի մասին ինչու՞ մոռացան։ Հիմա արդեն ավելի լավ է իրավիճակը, քան անցյալ տարվա օգոստոսին։ Հասկանում եք, սա է խնդիրը։ Հատկապես գոնե Սյունիքից պետք է սկսել, Սյունիքի ամբողջ բնակչությունը պետք է։ Բայց այնուամենայնիվ ես ուզում եմ գալ օրվա խնդրին։ Ալիևի կռիվը կոմունիկացիայի համար ինչ որ բան նպաստավոր չէ Ադրբեջանը, մական։ Տեսեք, Ալիևը սկզբից, եթե կարողացավ կլուծի կոմունիկացիայի հարցը, այսինքն Հայաստանի տարածքով Սյունիքի վրայով ճանապարհներ կբացի, եթե կարողացավ, հետո ուրիշ հարց կլուծի, գտնի մյուս հարցը, կդրվի քյարքի հարցը հետո կամ դրանից առաջ, դրա հետ զուգահեռ, հետո դրանից հետո մյուս հարցը կլուծվի, կասվի այնտեղ հայերը սադրանք կազմակերպեցին, մենք գնում ենք առաջ, կգան Սևանի ափիք փորձեն գravel, հետո Սևանի ափից հետո, հասկանում եք, խնդիրը նրանց համար մեկն է, Հայաստանի պետության ոչնչացում եւ հայ ժողովրդի այստեղից վերացում, թողեն գնան այստեղից, սա է նրանց նպատակը։ Եվ միշտ սա է եղել, եւ մեր ղեկավարությունը 90-ականների սկզբից մինչեւ հիմա չտալով համարժեք գնահատական Թուրքիայի քաղաքականությանը եւ չտալով նաեւ այս առումով համարժեք գնահատական Ադրբեջանի քաղաքականությանը, անընդհատ խոսելով զիջումներից, մեզ հասցրեց այսօր ահա այսպիսի իրավիճակ։ Այսինքն Ալիևի համար, Ադրբեջանի համար միևնույնն է, կոմունիկացիաների շուրջ բանակցություններ գնում են, թե ոչ։ Նրանք չի հետարկրում այդ աշխատանքը կամ դրա արդյունքը։ Այնքանով է հետաքրքրում, որքանով դա կարող է լուծել իր նպատակը, ընդհանուր իր եւ Էրդողանի նպատակի այսօրվա խնդիրը։ Հետո այսօրվանից հետո այս խնդիրը եթե կարողացան լուծել, մյուսը կլուծեն, ինչպես արեցին իրենք։ Հադրութը Շուշին գրավել են, որից հետո եկան արդեն Սյունիքի սահմանին եւ այդ ժամանակ հնչեցին հայտարարություններ մեզանով, հենց պաշտպանության նախարարության ղեկավարության կողմից, որ հիմա Հայաստանի սահմանը ավելի անվտանգ է, քան երբևէ։ Նրանք հույս ունեին, որ դե եթե Հայաստանի միջազգային սահմանը, Ալիևը արդեն չի համարձակվի այդ սահմանը խախտել։ Էն էլ դա էլ խախտվեց, չէ՞։ Վաղ ուրիշ բանել են խախտելու։ Միակ ճանապարհը Ալիևին կանգնեցնելու, ես էլ եմ ասում,
դա մեր պաշտպանունակության մակարդակը բարձրացնելն է տարբեր միջոցներով, եւ այդ միջոցները կան, դա միայն զենքը չի, դա միայն սպառազինությունը չի, ինչպես մեզանում ներկայացվում է, թե իբր մենք պարտություն կրեցինք միայն սպառազինության պակասի, թուլության եւ այլնի պատճառով, բոլորովին դա տարբեր տասնյակ միջոցներ են, որոնք մենք ունենք ահռելի պոտենցիալ մեր պաշտպանունակությունը բարձրացնելու համար, եւ այդ պոտենցիալը այսօր չի աշխատացում, քնած վիճակում է, այսօր տեսեք ինչ են քննարկում ազգային ժողովում։ Պոտենցիալը Հայաստանում, թե հատկապես հայության պոտենցիալ նկատում եք։ Նաև հայության պոտենցիալը, բայց ես նկատում եմ հենց Հայաստանում մենք էլ ունենք հայությունն էլ իր հերթին կաջակցի այդ ամենի չի։ Միգուցե Ալիևին ձեռք չի տալիս, թե ինչ է պահանջում Միսկի խումբը, որովհետև այդ հայտարարություններն էլ են բարբերական դարձել եւ արդեն պահանջի տեսքով է հնչում, որ պետք է վերադառնալ այդ ձևաչափին, ինչ էլ ուզում է լինի։ Երբ է պահանջի տեսքով հնչել, պարզապես ասվել է եւ վերջ։ Իսկ ինչու Միսկի խումբը չի արձագանքում Ալիևի այս երկու օրվա հայտարարություններին, որ պետք է իրենք վերադառնան Սևանի Ափսյունիկ Երևան։ Միսկի խումբը չէ, բայց ռուսական քաղաքական շրջանակներից արձագանքներ կան։ Նոր մեր եթերում այդ արձագանքներից մեկը հնչեց, թե Ալիևը ինչից է օգտվում այդ ժամանակ։ Քաղաքական շրջանակներից ով է ասել կասել։ Հիմա ես իմ մոտ ունեմ Զատուլինի արձագանք։ Զատուլինը կներեք, էլի, նա պաշտոնական վարչակազմը չի ներկայացնում Ռուսաստանի։ Զատուլինը անհատ, կարող ենք ասել, քաղաքական հայամետ գործիչ է։ Բայց եթե մի քիչ ուշադիր նայենք, թե մի քանի օր առաջ է Կալաշնիկովը բոլորովին այլ հայտարարություն արել Զանգեզուրյան Միջանցկի մասին, լրիվ Ալիևյան հունի մեջ, այնպես որ դա համարել Զատուլինի հայտարարությունը Ռուսաստանի պետական քաղաքականություն չեն կարող համարել ցավոք։ Բայց ինչու են բանում այդ, ի՞նչն է նրանց նպատակը այդ հայտարարությունների իմաստը ո՞րն է։ Դե հիմա ի՞նչ եք ասում, ինչ որ հավասարակշիռ բան է զգացում, պրո-ադրբեջանական, պրո-հայկական, թե ինչու են անում հայտարարությունը, որտեվ դա էլ է հնարավոր ուղի Ռուսաստանի քաղաքականության համար, որը մեզ համար դեռ պարզ չի, Ռուսաստանը շատ հստակ չի դերակորոշվել այս հարցերում եւ չեն կարող ասել, նա իր համար տարբերակները բաց է թողնում, ես էլ ասում, այն էլ ասում, թեև Զատուլինին կարող են համարել, որ ինքը անհատ իր կարծիքը հայտնեց։ Ինչպես կարող եք այս լուծումը այս հարցերում հստակ չլինի, որոշակ չնին իրանելիք։ Շատ պարս, որովհետև այսօր այդ կայսրությունը Ռուսաստանը, եթե վերցնենք, ծանրագույն վիճակում է ինքներսից եւ արտաքին ահավոր մեծ ճնշման տակ է, նա չի կարողանում հստակ կողմնորոշել նույնիսկ Դոնբասի եւ Լուգանսկի հարցերում, որտեղ ապրում է ռուս բնակչություն, այսինքն նույնիսկ այնտեղ նրանք չեն կարողանում 100%-ով կողմնորոշվել, հստակ վերկորոշման հանդես գալ, որ մնաց թե մեզ մեր հարցը։ Բայց դե Ռուսաստանի համար ավելի բարդ ժամանակներ են եղել, բայց Ռուսաստանը իմացել է Կովկասի կինը։ Դե հարց է հենց այդքանով է, այսօր արդյոք ավելի բարդ չէ, քան այդ ժամանակները։ Լավ, ամեն դեպքում այս օրերի արտաքին ազդակները պետք է հաշվի առնել։ Ես հիմա ասեմ մի երկու բան, հա, Շուշի այցի մերժում հիշում եք Մինսկի խմբի համանախագաների կողմից։ Հետո եղավ ԱՄՆ պետքարտուղարի եւ մեր վարչապետի հեռախոսազրույցը։ Հետո Երևանում անվտանգության խորհրդի նիստ, որի մասին ոչինչ չհայտնվեց, այդ հրապարակային օրակարգ չեղավ այդ մասին։ Բաքու մեկնեց եւ Ալիևի հետ հանդիպեց Ռուսաստանի փոխվարչապետը, էլի այդ կոմունիկացիաների հարցով հանձնաժողովի ներկայացուցիչը Օվերչուկ, կարծեմ։ Հաշվի առնել սրանք։ Իհարկե, ամեն ինչը պետք է հաշվի առնել, ու ամեն ինչին պետք է ուշադրություն դարձնել։ Ինչ է սա ընդհանուր, ինչ է դա հաշվի առնելով հանդերձ, դրանք այդ ազդակները, այդ խոսակցությունները երաշխիք չեն մեր անվտանգության համար։ Բացարձակապես։ Երաշխիքը առայժմ միայն մենք պետք է լինենք, եւ հենց ես այդ եմ ասում, որ այդ ամենակարևոր երաշխիքը մեր պաշտպանունակությունը մեր միջոցներով բարձրացնելու հարցը չի դրվում, չի լուծվում, պարզապես չի լուծվում, ոչ մի քայլ ես չեմ տեսնում այդ ուղղությամբ, եթե իրենք այնտեղ լայնածավալ բարեփոխումներ են անում, ինչ են անում, չգիտենք այդ մասին, դա էլ չգիտենք, մենք պետք է մերը ամրապնդենք, իհարկե զուգահեռ ուշադրություն դարձնելով միջազգային համայնքի ինչ է անում, այս տերությունը, այն տերությունը, եթե մերը ամուր լինի, մեր դաշնակիցները շատ ավելի այսպես հաճույքով մեզ կդաշնակցեն եւ կաջակցեն տարբեր հարցերում, բայց մենք պետք է ապացուցենք,
որ մենք կարող ենք ինքներս մեզ պաշտպանել եւ իրականում մենք կարող ենք։ Այստեղ մի քանի հարց է մնացել, որոնք պետք է լուծվեն։ Ինչ հարցը։ Հրամանատարության հարցը, որ պետք է հրամանատարությունը փոխվի, Հայաստանի զինված ուժերի հրամանատարությունը, նրանք չեն վայելում ժողովրդի կողմից որևէ վստահություն, որևէ, չգիտեմ, հարգանք։ Մենք տեսել ենք այս վերջին ամիսներին եւ չենք հասկանում, ուր են, ինչ են լռում, ընդհանրապես ժողովրդի հետ շփում չկա նույնիսկ։ Դա երբ նկատեցիք պատերազմի ժամանակ, դա որպես։ Պատերազմի ժամանակ դեռ ուրիշ իրավիճակ էր, պատերազմից անմիջապես հետո վերցնենք եւ մինչեւ այսօր։ Հրամանատարությունը պետք է փոխվի։ Նորից եմ ասում, ամեն օր պետք է ինչու ինձ եւ ձեզ չեն ներգրավել ինքնապաշտպանական ջոկատների մեջ։ Երևանում, Երևանը սահմանային քաղաք է։ Երևանը բան չի, խորը թիկունքում չի Մոսկվայի պես, ինչեւ գերմանացիները գան հասնեն, կես տարի անցնի։ Ամենուր պետք է ստեղծվեն ինքնապաշտպանական խմբեր, ջոկատներ, դա կարելի է կազմակերպել շատ գեղեցիկ, շատ լավ ձևով։ Սյունիքում ամբողջ բնակչությունը պետք է զինված լինի։ Արական սահմանային բնակչությունը, որ զինված պետք է լինի, դա անվիճելի է։ Սյունիք ամբողջը սահմանային է, ի՞նչ սահմանային, 40 կիլոմետր ստեղից էստեղա, 40-ից 50 կիլոմետր։ Հասկանալի է, բայց մենք գործ ունենք նաև 21-րդ դարի գեր ժամանակակից ռազմական տեխնիկայի և զինատեսակների կիրառման հետ արդեն։ Եվ այս պատերազմը մեզ ահավոր դաս եղավ այդ մասով։ Ուրեմն այդ գեր ժամանակակիցի դեմ էլ մենք կարող էինք պայքարել տարբեր միջոցներով եւ այսպես ասեմ տնայնագործական եւ նույնպես ժամանակակից միջոցներով, ինչը չի արվել, բայց եկեք խոսքս ավարտեմ։ Սյունիքի ամբողջ բնակչությունը, արական ամբողջ բնակչությունը պետք է զինված լինի եւ համախմբված լինի, կազմակերպված լինի ջոկատների, չգիտեմ, վաշտերի, ինչի մեջ, որպեսի անհրաժեշտության պահին նրանք կանգնեն բանակի թիկունքին, ոչ միայն բանակը իր սահմանափակ թվակազմով այդտեղ լինի, այլև այդ մարդիկ օգտագործելով տեղական լեռնային հրաշալի այդ ռելիեֆը կարողանան, այսինքն նրանց պետք է առաջարկել դառնալ զինվորականներ։ Ոչ, նրանք տանը պետք է ունենան զենք, նրանք պետք է իմանան իրենց ջոկատից, քանի ովքեր են իրենց ջոկատի անդամները, իրենց հրամանատարին իմանան, մասնակցեն որոշակի վարժանքների, եւ պետք է այդ ժամանակ ընդամենը մի քանի ժամվա ընթացքում լինեն այնտեղ, որտեղ իրենց հրամայվ է, տեղն էլ արդեն պետք է իմանան։ Ամբողջ արական բնակչություն, բացի դրանից, կանանց մի մասը եւս պետք է պատրաստվի պաշտպանության։ Այդ ինչի Իսրայելը, ունենալով այդ ձեր ասած գեր ժամանակակից զենքերը, կանանց համար ունի պարտադիր ծառայություն, նախանձելի օրինակ է։ Ինչու, իսկ ինչու մենք չենք հասկանում, մեր իշխանությունները չեն հասկանում, որ մենք Իսրայելից ավելի ծանր վիճակում ենք։ Ինչու չեն կազմակերպում պահեստազոր։ Այս պահեստազորի հարցը հարցերի հարցն է։ Ինչու 20 տարվա ընթացքում ինչու պահեստազոր չկազմա։ Հիմա էլ չի արվում այդ գործը։ Էլի չի արվում։